Ողջույն սիրելի հետևորդներ, ձեզ հետ Աննան է, դուք դիտում եք խոհանոց.am-ը, այսօր պատրաստելու են բանջարեղենի խորոված, արդեն պատրաստել ենք հավի թևիկների խորոված, պատրաստել ենք կարտոֆիլի խորոված եւ իհարկե հիանալի լրացում է այս խորովածների տեսականում բանջարեղենի խորովածը։ Ճիշտ ասած, այսօրվա բաղադրատոմսը իմս չի, ես ինքս էլ չգիտեմ, թե ինչպես ենք պատրաստելու, ուղղակի մենք տնորեն ունենք, որի բաղադրատոմսով այսօր պատրաստելու ենք, բայց արդեն ընթացքում ինքը որ սկսեց նկարագրել, թե ինչ ենք պատրաստելու, այսպես ենք անելու, այսպես ենք անելու, ես հասկացա, որ շատ համեղ խորոված ենք պատրաստելու, համեղ յուրահատուկ։ Հիմա գրամ սեղանից մոտ և ներկայացնեմ բաղադրիչները, բանջարեղենից ասեմ այսօր ինչ ենք օգտագործելու ենք սմբուկ, այն ինչ որ կա հիմա այս սեզոնին, հա, սմբուկ, պղպեղ, քաղցր պղպեղ ենք օգտագործում, լոլիկներ ենք օգտագործում, իդեպ լոլիկները ցանկալի է որ պինդ լինեն եւ շատ այդքան էլ մեծ չլինեն, սունկ, բաղադրիչների քանակ չեմ ասում, որտեւ այս ամենը ավելացնում ենք ըստ ճաշակի, ըստ ցանկության, գուցե կա ինչ-որ մի բաղադրիչ, որը չեք հավանում, դա կարող եք չանել, փոխարենը ձեր սիրած բաղադրիչը օգտագործել, կամ կարող է սմբուկ շատ եք սիրում, շատ սմբուկ եք անում, բայց քիչ սունկ, այնպես որ ըստ ճաշակի ենք բաղադրիչները դնում, մեզ հարկավոր է նաև սոխ, հա երևի, սոխի պահով չգիտե, տնորենը անհասանելի, հա, ասում է, այո, այո, մեզ հարկավոր է սոխ, կարակ ենք օգտագործելու, համեմունքներից, եզակի դեպքն է իմ կյանքի մեջ, որ ես համեմունքներից միայն աղ եմ օգտագործում, ուրիշ ոչ մի համեմունք մեզ պետք չէ, եւ ըստ ճաշակի օգտագործենք սուլուգունի, ասենք մեր ճաշակով սուլուգունին օգտագործելու ենք այսօր, եթե ընթացքում կտեսնեք, եթե գտնեք, որ սուլուգունին ավելորդ է, դուք մի օգտագործեք, բայց ես գտնում եմ, որ շատ տեղին է այս բաղադրատոմսի մեջ սուլուգունին, վերջ! Հիմա ընդամենը պետք է կտրատենք և շարենք շշի վրա այսքանը և սպասում ենք, որ կրակը վառվի, այսօր ինձ օգնում են, չնայած խորովածը ես եմ պատրաստելու, բայց այդ բարդ խնդիրը ես չեմ լուծելու, այսինքն կրակը ես չեմ վառելու, ունենք ուտղամարդիկ դրա համար, ես ընդամենը պետք է կտրատեմ և շարեմ շշի վրա։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել բանջարեղենի խորովածը, բաստուրմա չենք դնելու, ընդամենը պետք է կտրատենք և շարենք շշի վրա, սկսենք սմբուկից, ահա, սմբուկը պետք է բաժանեմ բավականին խոշոր կտորների, այսինքն միջին չափի սմբուկը բաժանում եմ 4 մասի և անցնում ենք լոլիկներին, լոլիկները ընդամենը բաժանում եմ 2 մասի, այսպես, տեսեք, կուզեք երկարությամբ, կուզեք, ոնց են ասում, հորիզոնական, կուզեք երկարությամբ, ես բաժանում եմ այսպես 2 մասի, պտղակոթը չեմ հեռացնում, թողնում եմ վրան, պղպեղը այսպես հեռացնեմ սերմերը, սերմատուփը, և կարծում եմ բաժանեմ 2 մասի, այսպես, հա, նորմալը, և ինչը, հա, սող, այսպես պետք են սողի շերտեր, որ այսպես, դեր 4 մասի կբաժանեմ, և մի անգամից սկսում եմ շարել շշի վրա, սկսում եմ սմբուկից և շատ չեմ գալիս դեպի եզրը, ահա, հաջորդը պղպեղ կշարեմ, իդեպ սա շարում եմ իմ ճաշակով, բանջարեղենը ամբողջը շշերի վրա են, տեսեք ինչ գեղեցկություն է, արդեն գեղեցիկ է խորովածը, հիմա տեղափոխվում եմ մանգալի մոտ և սկսելու եմ խորովել բանջարեղենը, ընթացքում վրան կարակ ենք կսելու, կավելացնենք աղ, կավելացնենք սուղուգունի լոլիկի վրա, մի խոսքով ճտոցը լսում ենք կրակի, մի խոսքով տեղափոխվենք մանգալի մոտ և սկսենք հա, երևի այսպես հենց, ահ, մի ոպե, երևի հենց այսպես կբրնեմ, օգնում են ինձ, և կտեղափոխեմ մանգալի մոտ,
Եկա, ահա, գնացինք մանգալի մոտ, շարում եմ մանգալի վրա, կրակը արդեն նստել է, և պետք է սկսենք խորովվել։ Շարում եմ, և կվերցնեմ նաև կարակը, որ խորովվելու ընթացքում բանջարեղենը կարակով պատեմ։ Ով ինձ տնում ենք կրակի վրա, մի անգամից բույրը զգացվում է, և այստեղ կարևորը այն է, որ պետք է շատ հաճախ պտտել, տեսեք, արդեն սունկը, դե իհարկե առաջինը սոխի բոտն ենք զգում, սնպուկը խորոված, նոր ենք դրեք կրակի վրա, և ասում եմ անընդհատ, պետք է խառնենք, հա, և կբերեմ կարակը, որ սկսեմ արդեն հալացրած կարակով պատել բանջարեղենը, ճտճտոց լսում եք, եթե տեսեք, հա, մի անգամից կարակը սկսվեց արվել եմ ասում, հալվել, պտտում եմ շատ արագ, և սկսում եմ կարակով պատել, մնացած բանջարեղեն սկսի փայլել, մեկ անգամ կսեմ, և շատ արագ շարժեմ, որ չվառվի, սա ձեզ աղնել մեզ, և սկսում եմ բանջարեղենը ամնել, շատ արագ, արագ-արագ, որ չայրվի, և այսպես շարունակ, շրջում եմ, արագ եմ կսում, մինչև բանջարեղենը պատրաստ լինի, այստեղ կարևորը, որ պատրաստ լինի սմբուկը, ամենա երկար խորովող սմբուկն է, երևի 10 րոպե էլ այսպես շրջելով կխորովեմ և կեզրափակեմ, ահա, վերջին անգամ եմ շրջում, արդեն պատրաստ է խորովածը, ասել էի 10 րոպե, բայց հավատացեք, որ 10 րոպե էլ չանցավ, հիմա շրջում եմ լոլիկների կտրվածքը դեպի, խնդրում եմ սա բռնեք, վերև, և ահա, սրան փոքր կտոր սուլուգունի եմ դնում, ուղղակությունից հիմա սուլուգունին կհալվի, մի քիչ հալվի, նորմալ է, վերջ, սպասում եմ ևս մեկ րոպե, և հանում եմ խորովածը, ահա, և հիմա ինչ եմ անում, ափսեից մեջ կա կարտոֆիլ, խորոված թևիկներ և բանջարեղեն, սկսեմ լոլիկի, մի քիչ լոլիկ և սմբուկ եմ ուզում, լավ, այսպես կանեմ, աղբեղ և սմբուկ է սոխի, և հիմա ապցեմ, ամեն մի քիչ, մի քիչ, մի քիչ, այդ սմբուկը ինչ լավ խորովել, հետաքրքիրը գիտեք որն է, որ այն բանջարեղենը, որը պետք էր խրտխրթան մնար, պղպեղը և սոխը խրտխրթան են, բայց որ մեկը, որ պետք էր, որ լավ եպվի, օրինակ սմբուկը լավ եպված է, հրաշք, պարում տնոր, հրաշք, հրաշալի խորոված, ինչ կարող եմ ասել, քանի դեռ սեզոն է, պատրաստեք հաջորդ անգամ, երբ որ պատրաստեք խորոված, օգտվեք այս բաղադրատոմսով, պատրաստեք բանջարեղենը այս տարբերակով, և վստահեցնում եմ, որ շատ կհավանեք, և միսկ կարող է դառնալ ձեր
սիրած խորոված բանջարեղենի բաղադրատոմսը։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ, նորից համեղ բան ենք պատրաստելու, գնացեք մեզ հետ։